Fortuna Yetherum Lratvutyan Zhame, duk ditum ek Molorak-i himnakan thogarkuma, barev zes. Yerevanits zhamanats masnagetnere anvchar khortatvutyun en anskatsrel Lorumars kentron Vanadzorum, bats dherneri ora anvchar tsarayutyunerits oktvel e aveli kan 100 mart. Ora amphopvel e gitajogovov, Vache Matinyan-ne sharunakum. Հայաստանի առողջապահության նախարարության, Լոռումարս պետարանի առողջապահության վարչության, Վանաձորի բժշկական կենտրոնի և ֆրանսիական լելաբուղատուղախ ՍԵՂՎԻ տեղակորցական ընկերության նախաձեռնությամբ Վանաձորի բժշկական կենտրոնում Երևանի առաջատար մասնագետների մասնակցությամբ իրականացվեց բաստերների օր։ Մասնագետները վաղարավոտից անվճար խորհրդատվությամբ ընդունում են բնակիչներին։ Վանաձորի բժշկական կենտրոնի երկրորդ մասնաշենքում հիվանդների հետ հանդիպեցին սրտաբանները և էնդոկրինոլոգը, վերջիններից մոտ արդեն հերթեր էին գոյացել։ Անվճար խորհրդատվության են եկել ինչպես Վանաձորի, այնպես էլ հարակից համայնքների բնակիչները։ Երևանի գլխավոր էնդոկրինոլոգ և Հայաստանի դիաբետի ասոցիացիայի նախագահ Էլիզա Հայրապետյանը առաջին անգամ չէ, որ մարզ կենտրոնում է, վերջինս այստեղ ունի նաև իր հիվանդները։ Բժշկուհին նշեց, որ հիմնականում դիմում են շաքարախտով հիվանդները, ինչպես նաև վահանագեղձի խնդիրներ ունեցողները։ Սա կօգնի մեկ անգամ եւս ես հիվանդներին նայում եմ տեղի բժիշկ էնդոկրինոլոգի հետ միասին ենք վերլուծում տվյալ հիվանդի պատմությունը, այն գանգատները, այն ախտորոշումը, որով հիվանդը հաճախել է, սա նաև մի կողմից բժիշկների համար էլ կլինի որպես ավակ մասնագետի խորհրդատվական օգնություն։ Սրտաբաններ Հովանես Կշդրյանը եւ Էմիլ Յուզբաշյանը կարևորելով նման միջոցառումները նշեցին, որ դրանք լավ հնարավորություն են, որպեսզի բնակիչները տեղի եւ մայրաքաղաքից եկած բժիշկների մոտ հետազոտվեն եւ խորհրդատվություն ստանան։ Իսկ գործընկերների համար լավ հնարավորություն է առողջապահության ոլորտում վերջին նորությունների մասին իրազեկվելու եւ փորձի փոխանակում ստանալու համար։ Բազմաթիվ շատ սերտ համագործակցում ենք, միշտ կապի մեջ ենք մարզերի հիվանդանոցների հետ, դա ծանր հիվանդներ են լինում, խորհուրդ ենք տալու, պետք է լինում տեղափոխվում են հիվանդանոցներ, մեր հիվանդանոց, մյուս հիվանդանոցներ։ Իմաստն է, որ որոշ հիվանդներ, որոնք որ հեշտ այնպես բուժվող չեն, ինչ որ բարձուներ կան, խորհուրդ տալ, թե ինչ ձևով բուժումը շարունակել, ինչ որ այստեղ հնարավոր չի անել, միգուցե տեղափոխվի Երևան, որ հիվանդանոց որ հարմար լինի, այնտեղ բուժումը շարունակել։ Իմաստը դրա մեջ է, միշտ կարևոր է առաջատար մասնագետների կապը մարզերի հետ, միշտ չէ, որ բնակչությունը հնարավորություն է ունենում կամ ցանկություն է ունենում դիմել Երևանի կլինիկական հիվանդանոցներ, եւ շատ դեպքերում եւ հիմնավորված երևի մասնագետի այցը մարզեր։ Անաթային վիրաբույժ Տիգրան Քամալյանը հիվանդներին ընդունում է արդեն Վանաձորի բժշկական կենտրոնի Նարեկ Մանկական հիվանդանոցում, այստեղ եւս դիմորդները շատ էին։ Տիգրան Քամալյանը նշեց, որ հիվանդները դիմում են տարբեր գանգատներով, հիմնականում քրոնիկ երակային հիվանդությունների տարբեր տեսակներով։ Նորություններ, որոնք որ քաղաքի Երևանի բնակիչները մասնագետները ունենում են, ցանկալի է, որ փոխանցվի հաղորդվի նաև մարզերում, որտեղ գաղտնիք չի երևի, որ հնարավորությունները վերապատրաստումների առումով մի փոքր ավելի սահմանափակ են։ Այսինքն նյութեր, նորություններ, որոնք որ մենք ունենք կփոխանցենք տեղի մասնագետներին, որը կարծում արդեն բնակության համար օգուտ է, բացի մեր 1-2 այցը։ Ավելի քան 100 հիվանդ ընդունելուց և խորհրդատվություն տալուց հետո Երևանից եկած առաջատար մասնագետներն ու մարզի քաղաքային համայնքների մոտ 80 բժիշկ հավաքվում են մեկ հարկի տակ, հերթը փորձի փոխանակմանն է։ Սպտանականի սուր ինֆարկտ, եթե կա սուր ինֆարկտ, ուրեմն կա նաև սուր ինֆարկտից հետո, այսինքն հետ ինֆարկտային կարդիոսկլերոզ, անկարող ստենոկարդիա, եթե կա անկարող ստենոկարդիա, ուրեմն պետք է լինի կարող ստենոկարդիա, և 5-րդը որն է, ֆրանսիական լելաբուղատուղախ ՍԵՂՎԻ տեղակորցական ընկերության մենեջեր Ռաֆի Սասունի խոսքով գիտաժողովի նպատակն է առողջապահության, մասնավորապես սրտանոթային և քրոնիկ երակային հիվանդությունների ոլորտում վերջին տարիների նորությունները ներկայացնել մարզի բժիշկներին, տեղեկացնել նոր տեղորակների մասին։ Իսկ թե ինչքանով են կարևոր նմանատիպ միջոցառումները, բժիշկները նշում են, որ կարողանում են քայլել ժամանակի հետ և ետ չմնալ նորություններից, որոնք կարող են ավելի արագ և որակով վերացնել բոլոր խնդիրները։ Մեծ քանակությամբ հիվանդներ սպասարկեցին, խորհրդատվություն կատարվեց, որոշներին համապատասխան բուժում նշանակվեց, հետագա բուժման ընթացքը կարգավորվեց, ինչպես նաև ստուգումներ և տակտիկան հետագա բուժման հետ կապված։ Այն ինչը, որ վերջին տարիների նորություններ հավաքվել էր, մեծ ապացուցական բազա ունի, ներկայացվեց մեր մարզի առաջատար մասնագետներին, բժիշկներին, պոլիկլինիկական օղակում աշխատողներին, ինֆորմացիայի փոխանակում էր, որը և մեզ էր օգտակար, և հիվաններին։
Լուրվ համարզ այդքան էլ հետ չի մնում գիտության առումով Երևանի բժշկներից, որովհետև կամպանյաները հաճախակ են կազմակերպում հանդիպումներ, մի քանի անգամ հանդիպումներ եղել են նաև Երևանում և տեղում են կազմակերպում։ Մենք նորագույն դեղորայքին ենք ծանոթանում, կիրառման նոր մեթոդներին և նոր միջոցներին և սրտաբանական ասպարեզում և ծանոթանում ենք նորամուծություններին, ինչը որ Երևանում ներդրվում է։ Նորությունները բոլոր ոլորտներում ինձ թվում է կարևորագույն են, պետք է հետ չմնալ աշխարից, պետք է բոլոր ոլորտներում, բոլոր բնագավառներում համահունչ լինել նորություններին և դա իհարկե բոլոր մասնակիցներում բժշկության մեջ առաջի հերթին, դա այդ ամեն ինչը տանում է զարգացման։ Կյանքում ամենակարևորը առողջությունն է, բժիշկները հորդորում են բոլորին գանգատներ ունենալու դեպքում անպայման դիմել բժշկի, հետաձգելու դեպքում փոքր խնդիրը կարող է մեծանալ և լուրջ հետևանքներ ունենալ։ Օրվա ավարտին հյուրերն ու հյուրուն կալվողները միասին նկարվում են գեղեցիկ հուշերի համար։ Վաչե Մատինյան, Արեն Ավագյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը, Լոռու մարզում այս տարի էլ չհաջողվեց խուսափել կարկուտի ու սելավի վնասներից, ուրախալի է, որ այդ ամենը չի վրիպել կառավարության աչքից։ Համապատասխան հանձնաժողովի արձանագրություններից հետո Լոռու մարզը պետական աջակցություն է ստացել։ Անահիտ Կարապետյանն է մանրամասնում։ Հունիս ամիսներին տեղացած հորդարը տանձրևները կարկուտը Լոռիում զգարի վնասներ հասցրեցին, համայնքներում վնասի չափերը պարզելու նպատակով տեղում հանձնաժողովներ կազմվեցին, համապատասխան ցուցանիշներն ուղարկվեցին կառավարությանը, հնարավոր տարբերակներով միջոցներ ձեռնարկվեցին նաև համայնքներում իրավիճակը որոշակիորեն վերականգնելու նպատակով, սակայն միայն համայնքների միջոցները բավարար չեղան սելավների պատճառած վնասները վերջնականապես վերացնելու համար։ Համայնքներում լուրջ բերվածքներ կար, որը հարկավոր էր տեղափոխվել, ճանապարհների ծածկը գրեթե տեղեր ունենք ամբողջությամբ քայքայվեց, ճանապարհներ կար, որ ամբողջությամբ դարձան անանցանելի, և համայնքի ղեկավարները այս առումով ակտիվ աշխատանք սկսեցին մեզ հետ միասին, տարբեր կառույցների հետ միասին։ Կառավարության կողմից մարզին հատկացվել է 16 միլիոն դրամ հորդարատ անձրևների հետևանքով քանդված ճանապարհների վերանորոգման համար։ Մարզի ղեկավարը թվում է այն համայնքները, որոնք ամենաշատն են տուժել և որոնց էլ բաշխվել է պետական աջակցությունը։ Համայնքները դրանք Ալավերդի, Շահումյան, Եղեգնուտ, Անտարամուտ, Դեպետ և Թումանյան համայնքներն են, արդեն իսկ կառավարության որոշմամբ կոնկրետ 16 միլիոնը բաշխված է այդ համայնքների մեջ։ Անետ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Եվ այսպես աշխատանքի և ձեռքի աշխատանքների տոնավաճառ Վանաձորում, առաջինը նախաձեռնել է Վանաձորի զբաղվածության տարածքային կենտրոնը, երկրորդը մարզում գործող հասարակական կազմակերպություններից մեկը։ Համատեղ միջոցառման մանրամասները Հերմինե Յավրյանի ռեպորտաժում։ Ոսկե իջքանդակագործից մինչև շինարար, մատուցող, բարմենու բանվոր, ուսուցիչ, դասախոս, ծրագրավորող, գանձապահ ու ֆինանսական վերլուծաբան, շուրջ 26 գործատու և տարբեր ոլորտների 327 առկա, 204 ապագա թափուր աշխատատեղեր ներկայացվեցին Վանաձորի աշխատանք փնտրողներին։ Վերջինների ստիվը մեծ էր նաև աշխատանք գտնելու նրանց հույսը։ Մեծ հույս ունենք, որ ստեղ իշխող մի հատ գործկերն է։ Հետաշկրում է խոհարարություն, մեկ էլ շինարական ինչ կեղնի էլ է։ Դե լրացնում ենք ռեզյումեները և արդեն կմտացենք ընդեղ ինչ կպատասխանենք, տեսնենք, բայց հույս ունենք։ Ինչ պատահի։ Դե կոնկրետ վարող։ Մաթեմատիկ։ Ոչ, սովորում եմ դեռ։ Ինձ թվում է այո, կփորձեմ համենայն դեպս։ Ռուսերենի ուսուցչի աշխատանք։ Գտել ենք, ռեզյում են տվել ենք։ Հենց գործատուի հետ շփվելը, ինձ թվում է դա բոլորի համար մեծ պլուս է։ Եթե լինի, շատ լավ կլինի, հույս ունենք։
Սպեղվածության պետական գործակալության Վանաձորի տարածքային կենտրոնի կողմից կազմակերպված աշխատանքային տոնավաճառում ըստ կենտրոնի տնօրեն Արա Առաքելյանի ապահովել է առաջարկվող թափուր աշխատատեղերի բազմազանությունը, այնպես որ կրթական տարբեր մակարդակներ ունեցող անձիկ կարողանան գտնել իրենց հարմար աշխատանքը։ Հիմնականում աշխատատեղերը տարբեր բնագավառներից են, այդ թվում թեթև արդյունաբերություն, շինարարություն, սնունդ, տուրիզմ, ուրեմն միջնորդություն եւ այլն։ Տարբեր ոլորտներից են եւ հիմնական աշխատատեղերը թե բարձրագույն կրթության մասնագիտությունների, միջին մասնագիտական եւ բանվորական մասնագիտությունների գծերն։ Այսինքն մենք աշխատել ենք նաեւ տնավաճառը կազմակերպելու ժամանակ բազմազանության խնդիրը լուծելու, որպեսզի տարբեր կատեգորիայի մարդկանց մենք կարողանանք թեկուզ որոշակի չափով գոհացնենք։ Ուրեմն գործատուները հիմնականում Վանաձորից են։ Մեկ գործատու ունենք, որ միջնորդ գործատու է, դա աշխատանքի տեղավորման միջնորդություն իրականացնող ինտերնետային կայք է, Job Finder, որին մենք հրավիրել ենք Երևանից եւ իր հետ բերել է բավականին լավ աշխատատեղեր նաեւ Երևանից, բարձր աշխատավարձով, բարձր վարձատրությամբ աշխատատեղեր։ Նպատակը հետեւյալն է, որ եթե Վանաձորում կան քաղաքացիներ, աշխատանք ընտրողներ, որոնք ցանկություն են հայտնում նաև աշխատել Երևանում, օգտվեն այդ հնարավորությունից եւ տեղափոխեն Երևան։ Ուրեմն 14 թվականից սկսած զբաղվածության պետական քաղաքականությունն ամբողջապես փոխվեց, մենք որդեգրեցինք զբաղվածության ակտիվ քաղաքականություն, այսինքն հնարավորություն ենք ստեղծում մեր տարբեր 14 ակտիվ ծրագրի միջոցով մարդկանց ավելի մրցունակ դառնել աշխատաշուկայում եւ ավելի հեշտ ձեռք բերել աշխատանք։ Այս տոնավաճառը եւս ակտիվ ծրագրերից մեկն է, որը իրականացվում է տարեկան 11 հատ պետական ծրագրերով, հիմնականում բոլոր տարբեր մարզերում։ Վանաձորում ամեն տարի անպայման իրականացնում ենք, քանի որ այստեղ արդեն լավ ավանդույթ է դարձել տոնավաճառներ եւ իրանց արդյունավետությունը բավականին բարձր է։ Այնպես որ այս նոր որդեգրած քաղաքականություն իր արդյունավետությամբ շատ ավելի լավն է։ Այսպիսով տոնավաճառը հնարավորություն ընձեռեց գործատուներին եւ աշխատանք փնտրողներին ծանոթանալու միմյանց պահանջներին։ Գործատուներն օրինակ փնտրում են որոշակի տարիքի սեռի աշխատանքային փորձ ունեցող անձանց, միջդեռ աշխատանք փնտրողներին հետաքրքրում են բարձր աշխատավարձով, որոշակի ձեռնաբերնվածությամբ եւ կոնկրետ հմտություններով աշխատանքները։ Աշխատաշուկայի պահանջները, սակայն, այլ են՝ պահանջարկ կա սպասարկման, շինարարական եւ տեխնիկական ինժեներական ոլորտներում։ Որոշակի տարիքի աշխատող ենք ուզում։ Օրինակ մատուցողի համար ցանկալի է մի քիչ բարձրահասակ տղաներ, քան աղջիկներ։ Մենք էլ իհարկե աշխատանքային փորձը շատ կարևոր է։ Այսինքն նորեկներին պրակտիկային հնարավորություն տալու։ Հնարավորություն տալու համար իհարկե ամեն մի մասնավոր աշխատանք մատուցող մարդ ցանկանում է, որ փորձ ունեցող աշխատողներ լինեն միանգամից, որովհետև երբ կլիենտները գալիս են, դա լինի հյուրանոցի, թե սրահի կամ ռեստորանի, վատ վերաբերմունքից կարող է երկրորդ անգամ չգան։ Դրա համար ցանկալի է, որ փորձառու, բանիմաց, փորձ ունեցող մարդիկ աշխատեն։ Ոչ։ Եթե կարծում եք, սա կարևոր աշխատանք է։ Իհարկե։ Եվ ինչ ուղղի հավանաբար եք ասում։ Աշխատանքային փորձը պարտադիր է։ Ճիշտն ասած չեմ խորացել, ուղղակի ցանկանում եմ փորձառու մասնագետների։ Պահանջները միշտ չէ, որ համապատասխանում են ակնկալիքներին, ինչպես օրինակ աշխատանքի պահանջներին որակավորման անհամապատասխանության եւ աշխատավարձի չափի դեպքում։ Այսպես զբաղվածության գործակալություններում գրանցված ամսական շուրջ 1500 աշխատատեղ չի լրացվում, միջդեռ գործազուրկների թիվը գնալով աճում է։ 2016 թվականի հուլիսի 1-ի դրությամբ Վանաձորի զբաղվածության տարածքային կենտրոնում հաշվառված է 5318 աշխատանք փնտրող, որոնցից 5105-ը, այսինքն աշխատանք փնտրողների 95%-ը գործազուրկ է։ Գործազուրկների 70%-ը կամ 3555-ը կանայք են, 30%-ը կամ 1550-ը տղամարդիկ։ Գործազուրկների 55%-ն ունի միջնակարգ ընդհանուր, 20%-ը միջին մասնագիտական, 15%-ը բարձրագույն, իսկ 8%-ը հիմնական ընդհանուր կրթություն։ Տարեսկզբից աշխատանքի տեղավորվածների թիվը կազմում է 251 մարդ։ Այսպիսի միջոցառումները հենց այդ նպատակն ունեն, որպեսզի գործազրկության մեջ գոնե որոշակի փոփոխություն լինի։ Եվ բացի այդ, այս միջոցառումներով մենք կարողանում ենք հասկանալ, թե աշխատանք փնտրողը կոնկրետ ինչ մասնագիտություն ունի եւ աշխատաշուկայում ինչ գործատուները առաջարկներ ունեն։ Սա մեզ համար կարեւոր է, որովհետեւ տարվա ընթացքում
տարբեր վիճակագրական տվյալներից ելնելով մենք հասկանում ենք, թե տնտեսությունը ինչ վիճակում է գտնվում։ Պետք է ասեմ, որ այս տնտեսական ինչ-որ չափով ծանր վիճակում նման տոնավաճառները իրենց փոքրիկ դերակատարությունը ունենում են տնտեսության մեջ ինչ-որ բան փոխելու համար։ Համեմատած հանրապետության մյուս համայնքներին Վանաձորի և գործատուները և աշխատանք փնտրողները շատ ակտիվ են, վստահեցրեց աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության զբաղվածության պետական գործակալության պետ Արտակ Մանգասարյանը։ Արդյունքում նախորդ աշխատանքի տոնավաճառին ներկայացած կողմերը հաջորդին մեծ մասամբ չեն լինում, թափուր տեղերը արագ համալրվում են, հավելեց Արա Առաքելյանը։ Վանաձորը ակտիվներից է, ասեմ, որ դրա եւ այդ է պատճառը, որ ամեն տարի այստեղ իրականացնում ենք եւ գործատուներն են շատ ակտիվ եւ աշխատանք փնտրողներն են շատ ակտիվ եւ արկա թափուր աշխատատեղերի տեղն է տպավորիչ, որը ավելի արդյունավետ է դարձնում աշխատանքի տոնավաճառը։ Ասեմ, ինչի արդյունավետ, որովհետեւ աշխատանք փնտրողը տվյալ պահին կարողանում է ուրեմն շփվել մի շարք գործատուների հետ եւ իր բազմաթիվ ենթադրենք մասնագիտությունները կամ որակավորումները ներկայացնել տվյալ գործատուներին եւ դա հնարավորություն է, որ այդ շփման կոնտակտի միջոցով դրսևորի իրեն, ցույց տա իրեն, ներկայացնի իրեն ինքնակենսագրությունը, ռեզյումեն եւ գործատուն հաշվի առնի։ Մյուս կողմից նաեւ գործատուի համար հարմար, ինչ առումով, որ նա լավ հնարավորություն ունի, որպեսզի այս պահին, այս ժամանակահատվածում կարողանամ միանգամից ընտրություն կատարի, թե ով է իր մոտ աշխատելու։ Ինչ վերաբերում է աշխատանքի ընդունվելու հնարավորություններին, Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը նշում է, որ դրանք առկա են, լավ փնտրողը կգտնի իր աշխատանքը։ Պետք է ասեմ, որ հենց առաջին փորձից մենք ունենք մարդիկ, ովքեր իրենց համար աշխատանք փնտրել են, գտել են։ Իհարկե կան որոշ աշխատանք փնտրողներ, որոնք ավելին են սպասում, բայց այսօր աշխատաշուկան չունի այդ հնարավորություն։ Էնպես որ լավ աշխատանք փնտրողից է կախված եւ ես համոզված եմ, որ ինքը իրեն համապատասխան աշխատանք կգտնի։ Միջոցառման պաշտոնական արարողության ընթացքում տոնավաճառի կազմակերպման աջակցող եւ համագործակից կողմերն արժանացան շնորհակալագրերի։ Առաջինը շնորհակալության արժանացավ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը։ Շնորհակալագիր է տրվում Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանին շատ մեծ եւ սրտացավ համագործակցության համար։ Թե աշխատանքային տոնավաճառների արդյունքում աշխատանք փնտրողների քանի տոկոսն է լուծում իր զբաղվածության խնդիրը եւ գործատուների որ մասն է համալրում իր թափուր աշխատատեղերը, Երամսիա ուսումնասիրությունների ընթացքում փորձում է պարզել զբաղվածության տարածքային կենտրոնը։ Այնուամենայնիվ, թվային տոկոսներով պատկերը արտածելը դժվար է։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Տաշիրում բանակ մեկնող տղաներին ճանապարհելու արարողությունը ուղեկցվել է հայկական երկու պարով, մանրամասները առաջարկվող տեսանյութում։ Տաշիրի զինվորական կոմիսարիատից բանակ են մեկնում 2016 թվականի ամառային զորակոչի հերթական խումբը։ 18 տարին լրացած երիտասարդները նախանցնում են բուժզոնում, զորակոչիկներն անցնում են ակնաբուժի, թերապևտի, նյարդաբանի, հոգեբանի բաժանմունքներով, որից հետո ստանալով բժիշկների եզրակացությունը մեկնում են ծառայության։ Մինչ ծառայության մեկնելը երիտասարդների հետ զրուցում է Տաշերի զինկոմիսարիատի պետը, հրանքներ է տալիս ու մաղթում բարի ծառայություն։ Հայաստան աշխարհ կոպածվի համար, ես պիտի ծառայեմ, ես այդ տղա եմ։ Մինչ նորակոչիկներն անցնում էին բուժզոնում, զինկոմիսարիատի բակում հավաքվել էին նրանց ծնողները, հարազատներն ու ընկերները։ Արդեն զինծառայողներ համարվող երիտասարդները ծառայության մեկնելուց առաջ մի լավ ուրախանում, երգում, պարում են, լսում են ծնողների խորհուրդներն ու ուղևորվում ծառայության։ Տաշիրցի նորակոչիկների առաջին խումբը այսպիսի բարձր տրամադրությամբ մեկնեց պաշտպանելու հայրենի հողը։
Բաչա Մատինյան, Ռոբերտ Աբրահամյան, Մոլորակ, Տաշիր։ Սպասվող եղանակի մասին կարճատև դադարից հետո կխոսի Առնա Անտոնյանը, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս և մաղթում ամենայն բարի ցտեսություն։Վարեր ձեզ եղանակի տեսության աջակիցն է լյուքս էլեկտրոտեխնիկայի մասնագիտացված խանութ Սրահը։ Լոռու մարզում 8-ի առավելագույն ջերմաստիճանը կլինի 27 աստիճան տաքություն, այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների։ Տաշիրում գիշերը սպասվում է 15 ցերեկը մինչև 21 աստիճան տաքություն, Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 19 ցերեկը մինչև 27 աստիճան տաքություն, Սպիտակում գիշերը կդիտվի 16 ցերեկը մինչև 22 աստիճան տաքություն, Ստեփանավանում գիշերը կանխատեսվում է 17 ցերեկը մինչև 22 աստիճան տաքություն։ Մարս կենտրոնում գիշերը կդիտվի 18 ցերեկը մինչև 22 աստիճան տաքություն։ Երևանում գիշերը սպասվում է 23 ցերեկը մինչև 37 աստիճան տաքություն։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ վաղը հուլիսի 23-ին տեղ-տեղ սպասվում են կարճատև տեղումներ, քամին կլինի մինչև 7 մետր վարկյան արագությամբ, տեղումների ժամանակ հնարավոր է քամուշ գնացում մինչև 20 մետր վարկյան։ Օդի ջերմաստիճանի նվազումը սպասվում 3-ից 4 աստիճանով։ Եղանակի մասին այսօր այսքանը, անկախ եղանակից, ժպտացեք հաճախ, ցտեսություն։